Ողջույն, սիրելի բարեկամներ, կրկին մենք եթերում ենք հրատապ տեղեկատվություն, միացեք մեր ալիքին, որպեսզի դիտեք Հայաստանում և Հայաստանի շուրջ կատարվող ամենակարևոր իրադարձությունները առաջին և այս տեսանյութի տակ սեղմեք հավանել կոճակը։ Մենք եթեր ունեցանք և այդ եթերի ընթացքում խոսեցինք, թե ինչի պետք է Գարեգին Բ. Կաթողիկոսը հեռանա։ Իհարկե շատ մարդկանց դուր էր եկել այն խոսքը, որտեղ որ մենք ասեցինք, թե եկեղեցներում չպետք է վաճառվի ոչինչ և անվճար պետք է լինի մոմը եկեղեցում։ Իհարկե սա շատ կարևոր թեմա է և այս թեմային շատ քչերն են անդրադարձ կատարում։ Առաջին հերթին եկեղեցականները փորձում են իրենց քիթը խոթել քաղաքականության մեջ, չմտածելով եկեղեցների այսօրվա վիճակի մասին, որը ավելի ծանր վիճակում է, քան այսօրվա մեր քաղաքական վիճակը։ Լավ, դուք եկեղեցին ավիրել եք, այսօր ասում եք քաղաքականությունն ավիրված, ուզում եք մտնել քաղաքականություն, որտեղ է դրա բարոյականությունը, որ մտնես եկեղեցի, ամեն եկեղեցու մուտքից 2 մետր դեպի ներս աջ կամ ձախ պատի անկյունում սեղանադրած ինչ որ մի կին անստած ու վաճառում է մոմեր, ինչ որ հուշանվերներ, խաչեր, տարբեր տեսակի սրբապատկերներ, այսինքն եկեղեցում ներսում կատարվում է առևտուր։ Աստծո խոսքը, երբ որ Հիսուս Քրիստոսը ասում էր իմ հոր տանը առևտուր մի արեք, սրան էր վերաբերվում։ Եվ այս ամեն ինչը այսօր Հայաստանի Հանրապետությունում կատարվում է։ Շատ քիչ երկրներ կան, որ նման դրսևորում են ցույց տալիս իրենց կրոնի նկատմամբ, շատ քիչ երկրներ։ Անգամ կան եկեղեցներ, հայկական եկեղեցներ դրսում, օրինակ օտար երկրներում, երբ որ մտնում ես ներս, մոմը դրած է անվճար, եթե անվճար էլ չի դրած, հաստատ մոմ չէին ծախելու։ Եվ դա մեզ դուր եկա, որ օրինակ գտնվելով օտար երկրում, քո առաքելական եկեղեցին գոնե խայտառակ չի լինում, ինչպես որ լինում է Հայաստանում։ Տուրիստները գալիս են, ուզում են մտնեն մի հատ մոմ վառեն եկեղեցում, որպես դե որ գալիս են տուրիստները, բոլորը ներկայացնում են Հայաստանը որպես առաջին քրիստոնյա պետություն, ասում են դե որ առաջին քրիստոնյա պետությունն է, այստեղ մոմ վառելը ավելի պատվաբեր կլինի և հիշարժան կլինի, մեր ամբողջ կյանքին կհիշենք, որ սենց բան ենք արել, մտնենք մի հատ եկեղեցի, մոմ վառենք։ Մտնում են եկեղեցի, աջ ու ձախ միջև եկեղեցի հասնելը վրա են տալիս մուրացկանները մոմ վաճառելով։ Եվ այդ մարդիկ, քանի որ դե չգիտեն, չեն գնում մոմը, բարձրանում են, հաստում են եկեղեցի, մտնում են եկեղեցի, մտածելով, որ դե միգուցե եկեղեցում մոմ լինի։ Այո, եկեղեցում կա մոմ, ամեն ինչ էլ կա, ջուր էլ կա եկեղեցում վաճառքի, բայց վաճառքի, ու այդ տուրիստները ուղղակի ապշում են հայ առաքելական եկեղեցի, առաջին քրիստոնյա պետություն, մոմը հերիք չի, անվճար չի, այսինքն Հայաստանում այդքան որ լափում էին, այդքան փողը լափեցին, այդքան օլիգարխներ կա, սա հարստացան, Գարեգին Բ-ն 5000 դոլարանոց կոշիկ է հագնում, բայց եկեղեցում մոմը չպետք է լինի անվճար, ոչ մեկ չի զբաղվում սրանով։ Օրինակ նախարարությունները ինչի չեն զբաղվում սրանով, ով ասավ, որ եկեղեցու ղեկավարությունը ինչ ուզի պետք է անի, այդ որտեղ է այտենց գրած, իրանք էլ մարդ են, իրանք էլ սխալվում են, և այդ սխալները պետք է արձանագրել, և սխալվողներին էլ պետք է հեռացնեն, ով ասավ, որ Գարեգին Բ. Կաթողիկոսը ցմահ պետք է նստի կաթողիկոս, միջև մեռնելը պետք է այդ մարդը մեզ սենց տանջի։ Գիտեք ինչքան մարդ են քրիստոնեությունից հրաժարվել, դառել են աթեիստ, մենք քրիստոնյա չենք։ Հայ ժողովուրդ կորցրել է իր հարգանքը, հայ ժողովուրդ կորցրել է պատիվը, եկել են, տեսել են մեր եկեղեցներում ինչ է կատարվում, մեր եկեղեցները ինչպիսի վիճակում են, մեզ ամոթանք են տվել, գնացել են դրսի հյուրերը, հայ ժողովուրդը հեռանում է իր կրոնից, սրա գլխավոր պատասխանատուն մենք նշել ենք, էլի նշում ենք, ամենայն հայոց կաթողիկոսն է, որը ժողովրդավար մարդ չէ, որը մոտ չէ ժողովրդին, ժողովրդին էլ մոտ չի թողնում իրեն, և այստեղ է ամբողջ խնդիրը, այս մարդը պետք է հեռանա, պետք է գան բարի մարդիկ, ավելի քրիստոնյա մարդիկ, ավելի առաքելական մարդիկ, որ կարողանան հայ առաքելական եկեղեցու ամբողջ հույսերը, ամբողջ ցանկությունները իրականություն դարձնեն, թե չէ այսօր մարդիկ են նստած այդ աթոռների մեջ միացնում պետության հաշվին, բարերարների հաշվին, ուղղակի չգիտեմ, որ ասելու բաներ կա հաստատ,
Բայց որ շատ բաներ չենք ուզում ասել, դա էլ հաստատ։ Ինչի չենք ուզում ասել, որովհետև խոսքը շատ նուրբ թեմա է եւ վերաբերվում կրոնին է վերաբերվում եւ մարդիկ կլինեն, որ ավելի կհիասթափվեն, դա մենք չենք ուզում։ Ընդհակառակը մենք ուզում ենք ավելի ամրապնդվի Հայաստանում քրիստոնեությունը եւ դրա համար ենք, որ այսօր խոսում ենք Գարեգինի հեռացման մասին, որը օրհասական է։ Այսինքն ինքը եկել ասում է Նիկոլը պետք է հեռանա, իր աչքի գերանը թողած, ուրիշի աչքի փուշն է տեսնում, բայց Նիկոլին ընտրել է ժողովուրդը, սրան ոչ մեկ չի ընտրել։ Եկեք մի հատ քվեարկություն դնենք, թե Հայաստանում ով ունի ավելի շատ վարկանիշ։ Այսօրվա վարչապետ Փաշինյանը, թե այսօրվա կաթողիկոս Գարեգին Բ. Կաթողիկոսը, ով ունի ավելի շատ վարկանիշ։ Ով է Հայաստանում ավելի սիրված, սենց մի հատ քվեարկություն պետք է դրվի ու հասկանանք, թե ինչա կատարվում։ Մենք այդ քվեարկությունը մեր ալիքով կդնենք, հրապարակային կլինի, կմասնակցի Հայաստանի եւ դրսի հայերի մեծամասնությունը, կտեսնենք, թե ով ավելի շատ վարկանիշ ունի, ով ում պետքա հեռացնի։ Նաեւ եկեղեցի էին ուղարկել մեզ, տեսանք, Տավուշի մարզում էր գտնվում, այդ եկեղեցու ճանապարհը անտառի միջով էր անցնում, ճանապարհ գոյություն չուներ, ուղղակի պետքա ունենաս Նիվա կամ պետքա ունենաս ՈՒԱԶ մագնիշի մեքենա, Վիլիս պետք է ունենաս, որ հասնես այդ եկեղեցին։ Հասնում ես եկեղեցի, միայն, չգիտեմ, հնությունից ու ավերվածությունից չես հասկանում, սա եկեղեցի է թե ինչ է, բայց պատերի խաչերից հասկանում ես, որ եկեղեցի ա եղել, հետո հասկանում ես, որ սա Հայաստանում է, հայերի ձեռքում, եւ քանի որ սա Թուրքիայում չի, գոնե սա կարայինք փրկեինք, չպետք է թողնենք սա քանդվեր։ Հետո խոսում են, ասում են Անիում եկեղեցիները ավիրված են, դո դուք ձեր գլուխը որ պատին եք տվել, որ Հայաստանում եկեղեցին ավիրվում է, չեք տեսնում ձեր քթի տակ, ձեր ձեռքի տակ, որ կարակ վերանորոգեք, կարակ ճանապարհ գցեք, չթողնեք փչան այդ ամեն ինչը, նորը սարքելու փոխարեն պահպանեք հները, հները ավելի արժեքավոր են։ Անի եկեղեցներից եք խոսում, սա ժողովրդի մոլորության մեջ գցելու տրյուկներից է, որը իրանք շատ են սիրում օգտագործել եւ միշտ անում են։ Իրանք սիրում են ժողովրդին պահպանել այդ լարվածության մթնոլորտի մեջ։ Եկեղեցիները սարքել են բիզնեսներ, հիմա մեզ իհարկե իրանք կմեղադրեն, բայց կան տերտերներ, որոնք մեզ գրում են, ասում են ճիշտ եք ասում, մենք էս ստրկատիրական եկեղեցական կլանի տակ ենք, շատ ժամանակ չենք կարում խոսանք, չենք կարում արտահայտվենք, որովհետև Էջմիածնից մեզ կպատժեն, բայց դուք լավ եք անում, խոսում եք։ Այո, մենք խոսելու ենք, որովհետև մենք չենք վիրավորում ոչ մեկին, մենք խոսում ենք խնդիրների մասին, եւ եթե այդ խնդիրները ունենան լուծումներ, մենք եւս կծափարենք այդ անձնավորություններին, ովքեր որ դրանց լուրջ կվերաբերվեն։ Այսինքն եկեղեցում պետքա մոմը չվաճառվի, պետքա լինի անվճար, հին եկեղեցները պետքա չքանդվեն, պետքա վերանորոգվեն, եւ սրա առաջին խնդիրը պետքա անի հենց կաթողիկոսը, այս խնդիրը լուծելու համար ինքը պետքա խոսա, դիմի կառավարությանը, ոչ թե ասի հրաժարական տու, ասի եկեղեցներ կամ պատվիճակում, ես այսքան փող ունեմ, դու էլ մի քիչ ավելացրա, այս հարցը լուծենք, կամ ասի ինչ-որ անօթևան ընտանիքներ կա, գնանք իրանց օգնենք, սս բաներ արեք, հերիք հայար միս ուտեք, ժողովրդը զվելա բոլորից։